սիրելի հավատավոր ժողովուրդ, շուտով ամանորը եւ սուրբ ծնունդ։ Սովորաբար այս օրերին ամենքս ունենում ենք բազմաթիվ մտածումներ, մտածումներ անցած տարվա մեր ապրած օրերի, ունեցած հաջողությունների, ունեցած ձեռքբերումների եւ այո, ինչու՞ չէ, կազմում ենք հետագայի, ապագայի համար մեր անելիքների ցանկը։ Ես սրանով փակում ենք հին տարին եւ սկսում ենք նոր տարին։ Սակայն վստահ ամենքիս կյանքում այս նոր տարին պիտի տարբերվի։ Պիտի տարբերվի նաեւ մեր մտածումներով։ Պիտի տարբերվի նաեւ մեր խոհերով։ Որովհետեւ այս տարին մեր ազգի համար փորձությունների եւ դժվարությունների տարի էր։ Եվ այո, այստեղ հարց է առաջ գալիս. Ինչու՞, ինչի համար, ինչի արդյունքում եղավ այս ամենը։ Այս մտածումները այսօր պետք է ունենան ամենքը, ամեն մի հայ, ամեն մի հավատավոր եկեղեցու զավակ, որովհետև համընդհանուր մեղքի արդյունքում է, որ լինում են դժբախտություններ, փորձություններ։ Մենք լինելով եկեղեցու հավատավոր զավակներ, պետք է քաջ գիտակցենք մեղքը եւ մեղքից բխող բոլոր փորձություններն ու դժվարությունները։ Որպես ճշմարիտ քրիստոնյա, մենք պետք է անդրադարձ կատարելով, գիտակցելով կարողանանք ձերբազատվել այդ մեղքից։ Հայերեկելական Սուրբ Եկեղեցին հին տարին փակում է եւ նոր տարին սկսում է Քրիստոսի Սուրբ Ծնունդով, որին նախորդում է Սուրբ Ծննդյան պահքը։ Պահք եւ ապաշխարություն, որը մարդուն բերում է մեղքի գիտակցության, զղջման, այնուհետև այդ մեղքից մաքրման։ Եկեք հպարտանալու փոխարեն խոնարհվենք։ Խոնարհվենք մանուկ Քրիստոսի առաջ, որ պիտի ծնվի մեր մեղքերի համար։ Պիտի չարչարվի, խաչվի մեր մեղքերի համար, եւ պետք է իր հարությամբ նաեւ մխիթարություն բերի մեզ ամենքիս։